գալիս կադրը, երկու, մերերիս դան չի ոնց որ ունեմ, երեկ, գրմեմ սերյակ պամադակսեմ կամ չորս, հետիք վարանդես, որ ոնց անենք որ, որ ունենց, ընթացքու չէ վարանդես, չգիտեմ, իրջ ուզում ես այդ թթվածի մատակարի կխիտ, ուրիշ մի բան մտածի, ընթացքում Սա որը ոտի վրա են մեղը Ես էլ սաղարը կացքոր վրացել եմ Այլավիչու Հատ սիրում ես Ողջին բոլորի սիրելիներ ես, եթերում կհակաճառեմ հաղորդաշարի հերթական թողարկումն է. Այսօրվա համար ընտրել ենք մի շատ հետաքրքիր և ինչպես միշտ եմ սիրում ասել արդիական թեմա, թեման ինտերնետն է, ինտերնետի դերը մեր կյանքում, մեր երեխաների կյանքում, նրա դրական ու բացական կողմերը, ինչպես օգտվել ինտերնետից, որ չարկատակ չդառնա սեփական անձի գլխին։ Այս և այլ հարցեր կքննարկենք քիչ անց։ Գնացինք։ Գնացինք։ Սկսենք այնտեղից, որ ինձ թվում է յուրաքանչյուրս կփաստենք, որ երբ որ մեր տներում, մեր հեռախոսների մեջ հանկարծ անջատվում է ինտերնետը կամ հանկարծ տանում են հոսանքները, սկսվում է ցայտնոտ, պանիկա, ոնց թե, ինտերնետ չկա, ես չեմ կապշեցեմ, փրկեքից, ինչի է դա կապված։ Կապված այն, որ բոլորս կախվածության մեջ ենք, այդ թվում ես ու դու ինտերնետից բոլորս կախվածության մեջ ենք։ Եվ ինչպես դու ասացիր այսօր, ամեն ինչ հիմա կախված է ինտերնետի հետ։ Ուզում ես ինչ-որ մեկի գրել, Viber, WhatsApp, ինտերնետ չկա։ Ուզում ես, չգիտեմ, դաս պարապես online, ինտերնետ չկա։ Ուզում ես ֆիլմ նայես, ինտերնետ չկա։ Ուզում ես մտնես ասենք կոմենտները, ինտերնետ չկա։ Ու արդյունքում բնականաբար ստեսվում է տոտալ կախվածություն ինտերնետից, համացանցից, եկեք օգտագործենք մեր գեղեցիկ հայկական բառը։ Այո, ու ինչքան էլ ուզում ենք պայքարենք, օրինակ ես հիմնականում ցերեկները չեմ լինում համացանցում, որովհետև աշխատում եմ, զբաղված եմ, առհասարակ չեմ սիրում ցերեկներն եմ, միայն որ օրինակ պարկում եմ, որ պետք է հանգստանամ կամ ուզում եմ գիշերը պարկում եմ քնելու այդ ժամանակ, բայց ես էլ ունեմ կախվածություն ինտերնետից, կա ավելի քիչ, քան օրինակ մարդիկ, որոնք ամբողջ օրն են անցկացնում, բայց ունեմ էլի, ու կուզեի խոսենք պլյուս մինուսներից համացանցը, ինչ է, ինչ պլյուսներ ունի, ինչ մինուսներ։ Ես սկսեմ եւ շարունակեմ, լա։ Պլյուսներից բնականաբար նաեւ, որ չնայած դա իր հերթին ունի իր մինուսները, ամեն դեպքում հսկայածավալ ինֆորմացիա կա ինտերնետում, որը հասանելի է 24-7 սկզբունքով, այսինքն ցանկացած պահի, որ քեզ պետք է ճշտել ինչ-որ ինֆորմացիա, եթե առաջ հարկավոր էր գնալ գրադարան, ծանոթից մի հատ գիրք վերցնել, որ թեպետ դա իր գեղեցիկ կողմեր ուներ ասա, դա արժևորում էր գիտելիքը։ Այ հենց արժևորում էր։ Բայց ամեն դեպքում մեր կյանքի ռիթմը, 21-րդ դարի ռիթմը հաշվի առնելով, դա կարող եմ համարել պլյուս, որ դու ցանկացած ինֆորմացիա, օրինակ, դեղ ես ուզում տաս երեխայից, մի հատ ինստրուկցիան կորցրել ես, մի վարկյանում համացանցում պոյսք ես տալի, ինչ դազիրովկա տան, եսիչ ես ինչ տալիք երեխային բերեց, եսիչ է, եսիչ ոնց գրալ, եսիչ եսիչ ասում բերեց, բնականաբար դա իրա պլյուսները ունի։ Մինուսն էլ, որ շատ դեզինֆորմացիա կա ինտերնետում, այսինքն ով ուզի կարող է ինֆորմացիա ինչ-որ գցել, այսինքն պետք է նաև հավաստի աղբյուրներից օգտվել, ինչը շատ դժվար է բացահայտել։ Համաձայն եմ, այսինքն հատկապես եթե մարդը փորձառություն չունի ու չգիտի դրա մասին, շատ մարդի գիտեմ, ովքեր ասենք օրինակ ինչ-որ ցավացող տեղ են ունեցել եւ որոշել են ինտերնետում նայել, թե ինչ կարող է դա նշանակել եւ հարյուրավոր նյութեր է բերել, որոնցից երևի 1-2-ը գրված պրոֆեսիոնալների ձեռքով, բժիշկների, ու այդ նյութերը կարդալուց հետո մարդ ուղղակի կարող է մտածել, որ ինքը 2 ժամից կվահանա։ Եվ ոչ միայն առողջական թեմաներով, ցանկացած թեմայով կա հսկայածավալ ոչ հավաստի ինֆորմացիա։ Բացասական կողմերից նշեմ եւս մեկը, բնականաբար այդ երեխաների վերաբերող մասնա, երեխաները դեռ չձևավորված էություն ունեն, դեռ չձևավորված ֆիզիոլոգիա ունեն
Եվ շատ հեշտ է երեխաներին գցել մոլորության մեջ, երեխաներին մատուցել վատը, երեխաներին անել պրոպագանդա, դրդել ընդհուպ միջև մահապատիժեմ ասում, ինքնասպանության, ինչի նախադեպերը ցավոք ունեցել են և գիտեն, որ դա հնարավոր է, խաղերի միջոցով են դրդում, ինչ-որ փոքրամասնություններ, ինչ-որ Եմուներ եւ այլ ժամանակին հիշում եք այդպես տարբեր տարբեր խմբավորումներ կային, ովքեր վկանտակցի եւ այլ համացանցային տիրույթներում իրեն ցանցն էին գցում երիտասարդ եւ դեռ չձևավորված մարդկանց ու տանում էին սխալ ճանապարով։ Ինչպես նաեւ արի ես ասեմ դու շարունակի, սեռական դաստիարակությունը կարող է շատ սխալ ընթանալ համացանցի միջոցով, երեխան հարց է տալիս ծնողին, մամա օրինակ որտեղից եմ ես առաջացել, պաշտոտ քաշի գնա այդտեղ, կմեծանաս կհասկանաս, կամ էլ լավագույն դեպքում արագիլի մասին պատմությունը, ի՞նչ համ երեխան, կա գրաժդանցի դեցի, տարամ պարամ պամ, պամ, Դե ծնողները չեն բացատրում, մեր մոտ սեռական դաստիարակություն ցավոք բացակայում է, սեռական դաստիարակությունը հենց նշանակում է, որ այսինքն նպաստում է սեռական դաստիարակությունը, որ երեխան առողջ ճիշտ մտածելակերպով մեծանա ու սխալներ չանի, բայց մեր երկրում դա ընկալում է որպես տաբու ու հենց սովետական այդ մտածելակերպն է, որ չկա այդ ամենը։ Ու ես անհետև համաձայն եմ, երեխաները ամենախոցելի խումբն են մեր հասարակության ու ամենաշատ տուժում են իրենք, որտեղ իրենց ֆսիխիկան ձևավորված չի, մենք հլը կազմավորված, այսինքն ես որ ինտերնետը եկավ, արդեն քան տարեկան էի, 14 տարեկան էի, որ Հայաստան եկավ ինտերնետ առաջի անգամ, ու այնվաղ մերակ ինտերնետ ակումբներ էին, տներում չկար, երբ որ տներում կար ինտերնետ, ես արդեն 24 տարեկան էի ժամանակ, ձևավորված մարդ, բայց երեխեքը, որ ասենք, չգիտեմ, ամեն տարիքից մտնում են ինտերնետ, ու ամեն ինչ տեսնում են, ամեն տեսակի բան, TikTok հավելված են մտնում, որը իրական երեխաներին չի կարելի, դա արդեն պետք է ծնողները վերահսկեն։ Եկեք եւս մեկ պլյուս նշեմ ինտերնետից, դա տարածության հաղթահարումն է, այսինքն դու կարող ես քո հարազատին, քո բարեկամին տեսնել հազարավոր կիլոմետրերային կողմ, ցանկացած պահի կարող ես նրա հետ կապնվել, նրա հետ զրուցել ու ինչքան որ սիրտդ կուզի, իսկ ու դա էլ է պլյուս, առաջ եթե նամակ էիր գրում, մի քանի ամիս սպասվելու չեմ հաստի, կամ էլ չիրիզ ինչ-որ կապերի միջոցով զանգում էր երկու, Վալա ջան ո՞նց եք, երեխեքը ո՞նց են, ռոպե պրծնում ա, կնա, սրա փոխարեն հիմա արդեն ամեն ինչ ավելի լավ վիճակում ամես մատուցում։ Որ անկեղծ ասեմ, ես շատ եմ մտածել, 2000-ականների սկզբներին գիտնականները ասում էին, որ 20 թվին դեպրեսիան լինելու առաջի տեղում մարդկանց մոտ, ու ես հիմա շուրջս նայում եմ, զգում եմ, որ այդ ճիշտ էր այդ պրոգնոզը, ու ես շատ եմ մտածել ինչից է այդ դեպրեսիան, ու ես կարող եմ ասել, որ ինտերնետը շատ մեծ դեր ունի դրանում, մարդիկ ոնց որ հագեցած լինեն ամեն ինչից, եւ այլ ոչ մի բան իրենց ոնց չզարմացնի, չհուզի, ոչ մի բան sense վաստոք չապրեն, նույն այդ գիրքը, որ իրանք դժվարությամբ ճարում են, իրանք դրա արժեքը գիտեին, ինչը դժվարությամբ պատրվում ավելի է արժևորում, իսկ sense որ ամեն ինչ sense առաջը փռածը չես էլ ուզում ոնց որ շարունակեմ այս փոքրիկ լրացմանը ու դու շարունակի, նաև այդ դեպրեսիայի պատճառը գիտես որնա, այսօր համացանցում տեսնում ենք իդեալական կառուցվածքով աղջիկներ, իդեալական ապրելակերպով կանայք ու տղամարդիկ, գերհաջողված բիզնեսմենը, ի՞նչ է ինտերնետը, խաբեության վայր, բոլորը ցույց են տալիս, բոլորը ցույց են տալիս, ինստագրամյանը, չիկուլյաները, բոլորը իդեալական ֆոտոշոփ արած, բայց հասարակ աղջիկները սկսում են դրանից կոմպլեքսավորվել, բարդ, վայ իմ կյանքը ինչի ասեց, վայ ինքը գնաց Եվրոպան ֆռած, վայ ես սկի չեմ կարող միատ Վրաստան գնամ, այսպես էպես նրա ամուսինը հլտես 101 հատ վարդ նվիրեց իմ վաղոնիցքի միակ մեխակջի նվիրում, ու դա էլ ա տանում դեպրեսիայի, մարդը իրան զգում ա չկայացած, խղճուկ, կյանքը չվայլած, ինչ-որ ասես միջակություն, որ ոչ մի բանի կյանքում չի հասել, այն ինչ իրականում էլ ինչ-որ իրեն մատուցվում է, որպես կանոն արմատապես միֆ է և ցնորք և հորինվածք։
Եթե առաջ օրինակ այդ որ աննան որպես պլյուս նշեց, կհակաճառեմ, հա, ինչ որ պլյուս կա դրա մեջ, որ ասենք այդ տարածությունն ա կրճատվել, բայց այն ժամանակ կարող որ ասենք քարտ էինք առնում, կես ժամ էինք խոսում, կես ժամանոց կամ դե չգիտեմ ինչքան րոպեանոց կամ գնում էինք այդ բուտկաներ կային հատուկ վճարում էիր, զանգում, միացնում էին, կամ օրինակ որ հարազատի տեսած չէի դնում մի տարի, օրինակ կամ 9 ամիս պիտի գային, ասենք նես տրեպետով գնում էր աեροպորտ, ասպես տեսես ոնց են փոխվել, ինչ ա, ինչ չի, ասենք էտ ուրիշ է, իսկ հիմա գնում ես աեροպորտ ոչ մի էմոցիա։ Ես կոտ կհամաձայնեմ, բայց ասենց մարդը գալիս է, դու ոնց որ բաժանված չլինես, որտեղ բայց մյուս կողմից խոր, եթե ասենք օրինակ մարդը հարազատը ուրիշ երկրում ա, հիվանդ ա, ասենք քո կարիք ունի այդ պահին, կամ դու ես ուզում տեսես ինքը, ես բան չունեմ ասում, ինքը պլյուսները, դու կզակես ու տեսես, հա, ես քո մինուսներից, ես քո համաձայնեմ այդ առումով, այսինքն ինչ էր այն ժամանակներ, կոնկրետ իմ, երբ որ ես երեխա էի, երբ որ ես պատանի էի, այն ժամանակ մեր համար ամեն ինչը սաբիցիա էր, ասենք իրադարձություն էր, մարտի 8 նորտային հիմա էլ ենք, բան, բայց գնալուց զգում եմ որ նորտային էլ են ուզում բանան են սարքեն, բան, հուսանք տես չի լինի, ասենք մարտի 8, ապրիլի 7, սեպտեմբերի 21, ասենք այդ բոլորը ոնց որ ուրիշ ձևի նշվեր, այդ օրը ասենց յուրահատուկ դրամատրություն ենք մեր համար տոներ, իսկ հիմա վեր ենք կենում սենց դեմքերով, սովորական ոնց որ օրը լինի, ոչ մի բան, տարբերություն, այսինքն ինտերնետը շատ է մարդկանց փոխել, տեսած, ոնց որ տեսել են ամեն ինչ, էլ իրանք ոնց որ այդ բանը չեն ապրում, ասան ջան։ Հետո ինտերնետը ինձ զգացողություն է տալիս մարդուն, դու դեռ չարած ինչ-որ բան վերապրում ես դրա էմոցիաները, ինտերնետ ու իրականում սկսում ես անգործության մատնվել, այսինքն դու տանը նստած ես, դու կարող ես ինչ-որ մի բան նայես, վիրտուալ դաշտում դու դա ապրես այդ էմոցիաները, ու երբ որ դու ինչ-որ մի բան արդեն ապրում ես վիրտուալ, դու էլ ցանկություն չունես իրականում ռեալիզացնել դա քո կյանքում, ու իտոգում գնում ա, որ մարդը անբանանում ա, մարդը տանը դիվանից ոչ մի տեղ չի ուզում գնալ, մաքսիմալ քիչ պատվիժներ ա դառնում, քիչ նպատակներ ա իր առաջ դնում, ու դա ևս կարելի ա մինուս համարել, արի ամփոփելով ասենք ինչպես օգտվել ինտերնետից, որպեսզի ավելի շատ դրական կողմերից օգտվենք, քան բացասական, երևի իմ կարծիքով գլխավորը որ պետք է փորձենք անել, ինչի իմ մոտ նույնպես շատ դժվար է ստացվում, ժամանակ դնել ինտերնետ, այսինքն որոշակի ժամանակ հատկացնել, թեկուզ եթե դա բարդ հատրվում, բայց ինքդ քեզ օրինակ ասես, ես ինտերնետ ուզի թույլ եմ տալիս մնալ առավոտյան օրինակի համար կես ժամ, կես օրին օրինակ համար մի ժամ և քնելուց առաջ 1 ժամ, ու փորձես ինքդ քո համար այդ ռեժիմը պահել, որովհետև ինքը ճաշճի կլանելու հատկություն ունի, թեպետ իմ ամբողջ մասնագիտական ոլորտը ինտերնետի հետ կապված, ու նաև դա է պատճառը, որ ես շատ ժամանակ, այսինքն ես աթաթ տիկովետները հասկեմ, աթաթ ինչ գրեցիրից, աթաթ վիդեոս որ փուլում ա, մանետիզացիաս ոնց ա ընթանում, այսինքն շատ կապված եմ, բայց միևնույն է, այդ արդարացումը դնելով մի կողմ, պետք ա նշեմ, որ իսկապես, հատկապես երբ որ ես դեպրեսիայի մեջ եմ կամ ոչինչ անելու ցանկություն չունեմ, ինտերնետը կարծես փոփանք լինի, միտեղ որտեղ ես մոռանում եմ իրականությունը, ինչ այդ պայնից դուր չի գալի, մտնում եմ լրիվ ուրիշ դաշտ, ու այնտեղ իսկ կոմֆորտի է, որովհետև այնտեղ ես մոռանում եմ իմ պրոբլեմը այդ պահին, այնտեղ կլանվում ու մնում եմ, ինչ խորհուրդ կտաս, ոնց անեմ, որ այդ չափը կարողանա պահել։ Ես խորհուրդ կտամ երեխաներին հեռու պահել ինտերնետից, պետք չի մեղադրել, ով ինչ վիդեո գցեց, ով ինչի մասին նկարեց խոսած, ամեն ծնող թող ինքը հսկի իր երեխային, խորհուրդ եմ տալիս, հատկապես TikTok-ը հավելված է, եւ ոչ միայն։ Երկրորդը, խորհուրդ կտամ մարդկանց ապրել իրական կյանքով, որովհետև մի անգամ կյանքը տրված, ապրեք ձեր կյանքը, ձեր կյանքը, նաև խորհուրդ կտամ, ու չգիտեմ, դա իմ կարծիքն է, ասենք մարդկա սիրում է նեգատիվ բաներ նայել, բայց կոնկրետ խորհուրդ կտամ բացական բաները թերթել չնայել, որպեսզի դա էլ դեպրեսիայի մեջ գցում, ենթագիտակցաբար մարդը չի զգում, բայց ազդում է ամեն ինչ իր վրա, հենց տեսնում եք բացական բան, վիդեո թերթեք, ու այո, օրը ինչ-որ ժամանակ փորձեք գնալով վերադառնալ իրական կյանք, այսինքն գտեք իրական կյանքում ձեզ բաներ, ոչ թե հետաքրություններ միայն,
Ասենք օրինակ նստեք ու նայեք բանին այդ ինչ ասեմ, պատերին թեկուզ, այդ ավելի լավ է քան ինտերնետում, օրինակ ես մեկ-մեկ ինքսինս ման եմ անում, ասենք գալիս եմ պարկեմ, հեռախոսը վերցնում եմ, դե հա հանգստանալուց ես սիրում եմ հեռախոսով մեկ երեխեքը գալիս են, այդ պայը ոնց որ ինքսի մեջ ես պայքարա գնում ներքուս, ասեմ դիր հեռախոսդ մի կողմ, մեկ է դնում եմ, մեկ է զգում եմ ձեռս էլի ձգվում, այդ պայն ինձ զսպում եմ, ասում եմ չէ, չվերցնես հեռախոսը, թմրանյութի նոր տեսակ, ասում երեխեքդ եկել են քոմը, դուք դի իրանցով զբաղվես, այդ ավելի հաճելի, ավելի հետաքրքիր, քան այդ ինտերնետ, այսինքն այդ վիրտուալ աշխարհը մարդուն իրոք կլանում է, պետք է պայքարել դրա դեմ։ Այսքանով էլ եկեք ավարտենք այսօր մեր հակաճառեմը, հուսամ որ այս քննարկումը ձեզ համար եղավ հետաքրքիր, գրեք կոմենտներում ձեր տեսակետը, ձեր փորձով կիսվեք, առաջարկեք նոր թեմաներ, իսկ մենք կհանդիպենք հաջորդ հակաճառեմի ժամանակ։ Պակա պակա։ Է, Վալոն ջան, քո նման տղամարդ սաղ կյանքս ման է գա, մոմի լույսի տակ, դե ոչ մի Խրիզանտ եմ ասես, ծաշտոմներ, ոչ մի ինտերնետներ, ոչ մի ալնակլասնիկի, ինչ ինտերնետներ ես մանիկ, այդ տղա դե մի անգամ Խրիզանտ եմ, լավ դե այդ տղա մի անգամ մեն մանիկը ասեց, արի ալնակլասնիկիով պաչիկ խաղանք, խաղի տղամարդկաց էլ պաչիկ եմ խաղաց է մի անգամ, այդ նոր ես ասում, հա ոտեր են կործներ բան չունեմ, պարավս։ Ոչ չունես, բայ ես։ Դե պարավս ես էլ ուրտ ես գնա։ Ինչ պարավիսից, որ է բիծա ասեց։ Բայ պարավը կինե, հա բիծա, բիծա ես արդեն, այ բիծա։